Vucek Georgian! Այո! Georgian, մի քանի շեշտադրումներ կատարենք։ Մենք ունենք հերթական անգամ միջազգային պատվիրակություն Հայաստանի Հանրապետությունում, եւ ինչպես մենք պայմանավորվել ենք բոլոր նման դեպքերում, մենք Հայաստանում առկա քաղաքական ճգնաժամը լսելի ենք դարձնելու ցանկացած նման միջոցառման ժամանակ։ Սա է ձևը, որ բոլորը իմանան Հայաստանում ինչ վիճակ է, որ իմանան Հայաստանի իշխանությունը, հերացող իշխանությունը մանդատ չունի, լեգիտիմություն չունի։ Ժորջան, այսօր ՀԱՊԿ ձևաչափով է քննարկումը, որ պատկերացնեք, ՀԱՊԿ-ն այն բացառիկ կառույցներից է, որ կարող է անվտանգային սպառնալիքների ժամանակ ձերք մեկնի հավ կանդամ երկրներին։ Հավ կանդամ երկիր է Հայաստանի Հանրապետությունը։ Բայց ինչ իրավիճակ ունենք, արդեն տարուց ավել է, թշնամու զորքերը գտնվում են Սյունիքի մարզում, փաստացի միջազգային ամենակոպիտ հանցանքի ձևով։ Հիմա հարց է առաջանում, օրվա իշխանությունները դիմել են ՀԱՊԿ-ին, ձեզ տեղ է կացնեմ, գործընկերս Տիգրան Աբրահամյան լավ էլ խոսեց դրա մասին, ՀԱՊԿ-ի համապատասխան պայմանագիրը հետևյալ ձևակերպումն է տալիս, 4-րդ հոդվածի մասին է խոսքը, ՀԱՊԿ անդամ երկրի, ցանկացած երկրի նկատմամբ որևէ ձևով ագրեսիան, դա ագրեսիա է ՀԱՊԿ անդամ բոլոր երկրների նկատմամբ։ Հիմա հարց, այս գործիքից օգտվել են թե ոչ, պատասխանն է ոչ, ինչի համար չեն օգտվել, որտեղ օպիկար է, որտեղ չեն կարողանում պաշտպանել Հայաստանի շահերը եւ չեն ցանկանում նման իշխանությունը, ինչ պետք է լինի, ինչ հերացվի, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Հանգամանք հիշեցնեմ, սիրելի հայրենակիցներ, 2022 թվականի հունվարի 6-ին, երբ Հայաստանի Հանրապետությունը, պատկերացրեք, բացառիկ ժամանակաշրջան է դիմաստով, իրականացնում է ՀԱՊԿ-ի նախագահություն, կարևոր դիրք է զբաղեցնում, Ղազախստանում տեղի են ունենում իրադարձություններ եւ օրվա իշխանությունները խրողտ, հպարտ ձևով հայտարարում են, որ իրենք առաջին անգամ աշխատեցրեցին ՀԱՊԿ մեխանիզմները։ Դա միակ հարցը առաջանում, լավ խելագարվել կարելի է, այսինքն ուրեմն դուք Ղազախստանի համար ՀԱՊԿ-ի մեխանիզմները աշխատեցնողն եք, բայց Հայաստանի սահմանների համար ոչ, Հայաստանի, մեր հող ու ջրի, ոչ Ղազախստանի համար, այո, Հայաստանի համար ոչ, սա է իշխանության տրամաբանությունը, որովհետև կարողանում են ուղղակի անպատասխանատու հայտարարություններ անել, ունենալով այդ գործիքը չօգտվել դրանից։ Խոսվեց նաև թե նույն 2018 թվականին, երբ նորից մենք ՀԱՊԿ-ում ունենք բավականաչափ կարևոր դիրք, մենք ունեինք գեներալ Խաչատուրը որպես քարտուղար ՀԱՊԿ-ում, ու ինչ արեցին, խայտառակ արեցին այդ ամբողջ կառույցը, խայտառակ արեցին, բայց լավ, տարիներ անցան, հիմա այսօր ինչի է դիմումը չեք ներկայացնում, ինչի, որովհետև Ադրբեջանից եք վախում, Թուրքից եք վախում, տենց իշխանություն, նորից եմ ասում, Հայաստանում չպետք ա լինի, Հայաստանի իշխանությունը պետք ա ունենա մեկ խնդիր, մեկ առաքելություն, Հայաստանի շահերը պաշտպանելը, դա որպես սրբազան արժեք, դա որպես առաքելություն։ Եվս մեկ անգամ, եվս մեկ անգամ, թող լսելի լինի նաև հենց, թող լսելի լինի նաև հենց այստեղ,
ժողովի ընթացքում քննարկման ընթացքում միջազգային պատվիրակության ներկայացուցիչների պայմաններում բոլորվա իշխանությունները դա ուղղակի մի խումբ մարդկանց ֆորմալ իշխանության մեջ գտնվելու վիճակ մի խումբ մարդկանց, որոնք իրենց շահերն են ներկայացնում, ոչ թե Հայաստանի, ոչ թե Արցախի, այլ իրենց, ու նման խմբակը հեռացվելու է, առանց Նիկոլ Հայաստան լինելու է, առանց Նիկոլ Հայաստան! Մեր առջև ծառացած խնդիրները, մարտահրավերները, մենք լուծելու ենք միասին, միավորված, բարակտումը վերացրած, միասին լուծելու ենք, գնալու ենք առաջ, միություն, պայքար,